Ուկրաինայում տիրող իրավիճակի եւ սպառազինությունների վերահսկման հարցերով ռուս-ամերիկյան բանակցությունները կկայանան հունվարի 10-ին, իսկ Մոսկվան եւ ՆԱՏՕ-ն բանակցություններ կվարեն հունվարի 12-ին։ Սպիտակ տան ներկայացուցիչը հայտնում է, որ Ռուսաստանի եւ ԵԱՀԿ բանակցություններն էլ կկայանան հունվարի 13-ին։ Անվտանգության երաշխիքների վերաբերյալ Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի հետ պայմանագրով Դաշինքը պետք է հրաժարվի Ուկրաինայի տարածքում Արևելյան Եվրոպայի, Անդրկովկասի եւ Կենտրոնական Ասիայի պետություններում ցանկացած ռազմական գործողություն իրականացնելուց։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության փոխնախարար Ալեքսանդր Ֆոմինը նախազգուշացրել է, որ ՆԱՏՕ-ի սադրանքները Ռուսաստանի սահմանների մոտ մեծացնում են զինված հակամարտության վտանգը։ Նա օրինակ է բերել 2021 թվականի հունիսի 23-ին բրիտանական կործանիչի փորձը ներթափանցելու Ռուսաստանի Դաշնության տարածքային ջրեր։ Ֆոմինը նշել է նաև, որ Սևծովյան տարածաշրջանում 2020 թվականի համեմատությամբ հետախուզական ինքնաթիռների կիրառման ինտենսիվությունն աճել է ավելի քան 60%-ով։ Թրիչքների թիվը 436-ից հասել է 710-ի։ Միացյալ Թագավորության անվտանգության հարցերով պետքարտուղարն ասել է, որ Ռուսաստանը, Չինաստանը եւ Իրանը Միացյալ Թագավորության նկատմամբ ամենաբացահայտ թշնամական պետություններն են, իրենց հետախուզության եւ կիբերհարձակման հնարավորությունների շնորհիվ։ Նա պարզաբանել է, որ Մոսկվայի, Պեկինի եւ Թեհրանի թշնամական գործողությունը բաղկացած է նաեւ լրտեսների եւ զինվորական պատրաստությունից։ Բացի այդ, չորրորդ թշնամական երկիրն էլ Պաշտոնյան Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետությունն է համարում։ Հունաստանի իշխանությունը որոշել է երկու շաբաթով խստացնել կարանտինային սահմանափակումները։ Երկրում համավարակը զսպելու համար հունվարի 3-ից 16-ը կգործեն հավելյալ միջոցառումներ, որոնք վերաբերեն հիմնականում գիշերային ժամանցի հաստատություններին։ Սահմանափակվում է նաև մարզական միջոցառումների այցելուների թիվը։ Կառավարությունը բնակիչներին կպարտավորեցնի բարձր մակարդակի պաշտպանության դիմակներ կրել սուպերմարկետներում, հանրային տրանսպորտում։ Միացյալ Նահանգների Սպիտակ տան շատ աշխատակիցներ պատրաստ են ազատվել աշխատանքից։ Նրանք գոհ չեն իրենց աշխատանքից, կանգատվում են ընկերական մթնոլորտի բացակայությունից եւ չեն զգում ուրախություն իրենց կատարած աշխատանքի ընթացքում։ Մյուս դժգոհելու պատճառն էլ նախագահ Բայդենի կադրային քաղաքականությունն է, այսինքն այն անձինք, որոնք չեն մտնում Բայդենի շրջապատի մեջ, հաճախ հայտնվում են լուսանցքային վիճակում։ Աֆղանստանում իշխանությունը զավթած Թալիբան շարժման անդամները կրակ են բացել կանանց ուղությամբ, որոնք բողոքի ակցիա են կազմակերպել Քաբուլում։ Տուժածների կամ զոհերի մասին տեղեկություն չի ստացվել։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ մի խումբ կանայք ցույց են անցկացրել երկրի մայրաքաղաքում, պահանջելով իրենց իրավունքների պահպանումն ու կյանքի մակարդակի բարելավում։ Կանադայի արևմտյան և կենտրոնական հատվածներում խիստ սառնամանիքներ են սկսվել։ Երկրի որոշ շրջաններում ջերմաստիճանը հասել է -35-ից մինչև -55 աստիճանի։ Օդի նման ջերմաստիճանով պայմանավորված օդերևութաբանները նախազգուշացում են տարածել, կոչանելով զգուշանալ ցրտահարություններից։ Ռուսաստանում Կրասնոյարսկ քաղաքում յուրօրինակ ֆլեշմոբ են իրականացրել։ 465 ավտոմեքենաներից հավաքել են ամանորյա տոնածառ։ Ուշագրավ է այն, որ տոնածառն առաջնորդել են հենց պետ ավտոտեսչության մեքենաները։ Ակցիայի նպատակներից մեկն էլ եղել է մեսիջ հասցնել այն մասին, որ Կրասնոյարսկի երկրամասի ճանապարհներն անվտանգ են։